Արդեն մի քանի ժամ է Ազգային ժողովում մեկնարկել է 9-րդ գումարման Ազգային ժողովի անդրանիկ նիստը, որին, ինչպես կանխատեսվում էր, չմասնակցեց Ամենայն Հայոց Կաթողիկոսը Գարեգին II-ը։ Ելույթով միայն հանդես եկավ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, որի ավարտից հետո Ուժեղ Հայաստան խմբակցությունը տեղից հարց հնչեցրեց, թե որտեղ է կաթողիկոսը։ Այդ հատվածը առաջարկում եմ դիտել առանց մեկնաբանության։ Որտեղ է հայոց հայրապետը։ ԱԺ օրակարգի ամենաառանցքային հարցը Ազգային ժողովի նախագահի ընտրությունն է։ Միայն իշխող Քաղաքացիական պայմանագիրը թեկնածու առաջադրեց։ Ռուբեն Ռուբինյանը ելույթի ժամանակ կոչ արեց ընդդիմությանը կոտրել ամենավատ խորհրդարանի մասին ձևավորված կարծիքը։ Ռուբինյանը նաև հայտարարեց, որ եթե ընդդիմությունը չընդունի իր առաջարկը, նոր գումարման խորհրդարանը լինելու է նախորդից ավելի վատը, լինելով վեճերի և վիրավորանքների վայր։ Որովհետև մեզ, ժողովուրդ ջան, ստեղ չեն ուղարկել իրար հետ անընդհատ միայն քաղաքական պոլեմիկա բանեցնելու համար։ Դա էլ է մաս։ Բայց մենակ դա չի, չէ՞, մենք մարդկանց համար, մարդկանց կյանքը, մարդկանց խնդիրները լուծելու համար ենք այստեղ։ Եվ մենք, եթե մենք չենք զբաղվում դրանով, մեր աշխատանքը դառնում է ֆարս։ Եվ եթե դուք ընդունում եք իմ առաջարկը, ես ձեզ երաշխավորում եմ եւ կարծում եմ տիկին Մանավազյանը նույնպես երաշխավորում է, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից կլինի համապատասխան վերաբերմունք։ Եթե դուք չեք ընդունում իմ առաջարկը եւ այլ առաջարկներ ունեք կամ կարծում եք, որ պետք է շարունակել գործել արդեն վաղուց հնացած, բազմիցս ծեծված ու տրորված ճանապարհով, ապա Քաղաքացիական պայմանագիրը առավել քան պատրաստ է դրան, բառիս ամենակոշտ իմաստներով։ Ուժեղ Հայաստան դաշինքի Ազգային ժողովի փոխնախագահի թեկնածուն Արամ Վարդևանյանն է, հայտնել է դաշինքի պատգամավոր Նարեկ Կարապետյանը։ Ինչու հենց Արամ Վարդևանյանի թեկնածության վրա կանգ առաք, ինչ սկզբունքով։ Փորձ, պրոֆեսիոնալիզմ եւ նաեւ լավագույն մասնագետներից օրենսդիրի համար դա հիմնական կրիտերիաներից։ Հայաստան եւ Ուժեղ Հայաստան դաշինքների պատգամավորներն Ազգային ժողովի առաջին նիստից հետո կայցելեն Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին Ամենայն Հայոց Կաթողիկոսի օրհնությունը ստանալու, հայտնել է Հայաստան դաշինքի ղեկավար Աննա Գրիգորյանը։ Ավելի վաղ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հայտնել էր, որ Վեհափառ Հայրապետը հրավեր չի ստացել նիստին մասնակցելու եւ օրհնելու նորընտիր խորհրդարանի գործունեությունը։ Տրամաբանական էր, որ այսօր իրենք չէին կարող հրավիրել Ամենայն Հայոց Կաթողիկոսին, բայց կրկնում եմ, սա աննախադեպ իրավիճակ է, որովհետև օրհնություն մեծ հաշվով խորհրդարանը չի ստացել Վեհափառի կողմից, իսկ երկու խմբակցություններն էլ երեկոյան կգնան կաթողիկոսի մոտ օրհնությունը ստանալու։ 9-րդ գումարման Ազգային ժողովի նիստի ընթացքում ընդդիմադիր Ուժեղ Հայաստան դաշինքի պատգամավորները հարցեր են ուղղել Ազգային ժողովի նախագահի թեկնածու Ռուբեն Ռուբինյանին՝ Թուրքիայում մասնակցած ծրագրի եւ թուրք պաշտոնյաների հետ հնարավոր շփումների վերաբերյալ։ Այս ձեր հարցերի բանը, տողատակը ո՞րն է, արդյոք ես Թուրքիայում, չգիտեմ, հանդիպել եմ Թուրքիայի հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին եւ արդյոք նրանք ինձ հավաքագրել են։ Ու հարցրեք, ասեք, արդյոք այդպես է, ես էլ ասեմ ոչ։ Ուժեղ Հայաստան դաշինքի պատգամավոր Շիրազ Մանուկյանը նաև անդրադարձել է այն փաստին, որ Ռուբինյանին պատգամավոր ընտրվելու կապակցությամբ շնորհավորել էր Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցով Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլըչը։ Ի դեպ, շնորհավորում եմ ձեզ, պարոն Մանուկյան, պատգամավոր ընտրվելու կապակցությամբ։ Շնորհավորում եմ ձեզ։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Սերդար Քլըչը ինձ է շնորհավորել, ես ձեզ եմ շնորհավորում։ Քաշվակ։ Եվ ես հիմա պատրաստվում եմ ստորագրել։ Նիկոլ Փաշինյանը այսօր առավոտյան հայտարարել է. մեջբերում, Սահմանադրության 158-րդ հոդվածի համաձայն նորընտիր Ազգային ժողովի առաջին նստաշրջանի օրը կառավարությունը հրաժարական է ներկայացնում։ Մեջբերման ավարտը։ Մեծարգո պարոն նախագահ, հիմք ընդունելով Սահմանադրության 158-րդ հոդվածը, խնդրում եմ ընդունել կառավարության հրաժարականը։ Այսօր հիմա այս գրությունը կուղարկվի Հանրապետության նախագահին եւ նախագահը Սահմանադրության համաձայն կընդունի կառավարության հրաժարականը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է կառավարության հրաժարականը, մեջբերում հրամանագրից, հիմք ընդունելով Սահմանադրության 130-րդ հոդվածը, ընդունել կառավարության հրաժարականը, մեջբերման ավարտը։ Ուկրաինական անօդաչուները հարվածել են Ռուսաստանի Սամարայի մարզում գտնվող Վալբերիզի պահեստին։ Այն զբաղեցրել է մոտ 179 հազար քառակուսի մետր տարածք։ Ըստ մարզպետի և Վալբերիզ ընկերության պաշտոնական հայտարարության, զոհեր և վիրավորներ չկան։ ԱԹՍ-ների վտանգի ազդանշանի շնորհիվ անձնակազմը ժամանակին տարհանվել է։ Հզոր պայթյուն է տեղի ունեցել Մոսկվայի Կուդրինսկայա հրապարակի Բալզիրոսի ռեստորանում։ Զոհվել է 3 մարդ, 21-ը վիրավորվել։ Ռուսաստանի ազգային հակաահաբեկչական կոմիտեն հայտնել է, որ պայթեցվել է ինքնաշեն պայթուցիկ սարք։ Կոմիտեի տրամադրած տեղեկությունների համաձայն, պայթուցիկ սարքը ռեստորան է բերել մի կին, որը զոհվել է պայթյունի հետևանքով։ Իսպանիայի Սեուտա քաղաքում շարունակվող միգրացիոն ճգնաժամի ֆոնին զինվորականները հսկողության տակ են վերցրել ռազմավարական նշանակության կարևոր օբյեկտները։ Ոստիկանությունը հերթապահում է սուպերմարկետների մուտքերի մոտ։ Ավելի վաղ քաղաքում անկարգություններ էին գրանցվել, որոնց ընթացքում մարդկանց խմբերը ուժով փորձել էին ներխուժել խանութներ։ Հյուսիսաֆրիկյան Սեուտա և Մելիլիա էքսկլավներում ընդամենը մի քանի օրում Մարոկոյից ներխուժել էր մոտ 60 հազար միգրանտ, որոնցից 67-ը զոհվել էին սահմանը վտանգավոր եղանակով հատելիս։ Ստեղծված քաոսային պայմանների, սննդի և կացարանի բացակայության պատճառով արդեն շուրջ 53 հազար միգրանտ ստիպված կամավոր վերադարձել է Մարոկո։ Մարոկացի ուժայիններն աջակցել և համակարգել են միգրանտների տեղաշարժը, բեռնատարներով նրանց տեղափոխելով անմիջապես իսպանական սահման։ Միգրացիոն կոլապսը միջազգային սկանդալի պատճառ է դարձել։ ԱՄՆ պետդեպարտամենտը մեղադրել է Իսպանիային դեպի Եվրոպա ապօրինի միգրացիան միտումնավոր խթանելու համար։ Եվրամիության ղեկավարությունը խստորեն դատապարտել է տեղի ունեցողը, իսկ Իտալիան ու Ֆրանսիան, պաշտպանվելով միգրանտների նոր հոսքերից, խստացրել են սահմանային վերահսկողությունն ու ժամանակավորապես սահմանափակել շենգենյան ազատ տեղաշարժը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հրապարակել է քարտեզ, որտեղ Վենեսուելան պատկերված է որպես ԱՄՆ-ի 51-րդ նահանգ։ Թրամփի հրապարակած լուսանկարների կոլաժում Բոլիվարյան Հանրապետության տարածքը ներկված է ամերիկյան դրոշի գույներով։ Ամերիկացի առաջնորդը բազմիցս է քննարկել Վենեսուելան, Կանադան և Դանիայի ինքնավար տարածք հանդիսացող Գրենլանդիան Միացյալ Նահանգների կազմում ներառելու հնարավորությունը։ Հունվարի 3-ին Թրամփի հրամանով ձերբակալվել և Նյու Յորքի բանտ էր տեղափոխվել Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն։ Երկրի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար էր նշանակվել Դելսի Ռոդրիգեսը, Մադուրոյի օրոք հանրապետության նախկին գործադիր փոխնախագահը։ Սիրիան և Հորդանանը պաշտոնական Բաղդադին նախազգուշացրել են, որ Իրաքի տարածքից ԱՄՆ ռազմաբազաների դեմ իրականացված ցանկացած հարձակում կարժանանա պատասխան հարվածի։ Հարվածները ֆիքսվել են լրատվական թողարկման ուղիղ եթերում։ Տեղական լրատվամիջոցները, սակայն, նկատել են մի հակասություն։ Պաշտոնական Դամասկոսը ժամանակին այդպես էլ որևէ հակահարված չի տվել Իսրայելին, երբ Թել Ավիվը ավերել է Սիրիայի պաշտպանության նախարարության շենքը։ Պերուում տեսարժան վայրեր տեղափոխող ինքնաթիռ է կործանվել, դեպքի հետևանքով 13 մարդ է զոհվել։ Նախքան վթարի ենթարկվելը օդաչուները հասցրել էին տեղեկացնել վթարային իրավիճակի մասին, ինչից հետո կապը կորել էր։ ԱՄՆ-ի Յուտա և Վաշինգտոն նահանգներում ծայրահեղ շոգի և ուժեղ քամիների պատճառով արագորեն տարածվում են խոշոր անտառային հրդեհները, ինչը հանգեցրել է զանգվածային տարհանումների։ Յուտայում կայծակից բռնկված հրդեհը ճեղքել է պաշտպանիչ գոտին և մոխրացրել ավելի քան 4100 հեկտար տարածք։ Կրակը սպառնում է Կանոշ քաղաքին։ Իշխանությունը հայտարարել է պարտադիր տարհանում, փակել մայրուղիները և հորդորել բնակիչներին խստորեն խնայել ջուրը, քանի որ հրդեհը վտանգել է քաղաքը սնուցող գլխավոր աղբյուրը։ Վաշինգտոն նահանգում մեկ այլ արագ տարածվող հրդեհ հասել է Սփոքեն քաղաքի բնակելի թաղամասեր, ոչնչացնելով շուրջ 100 հեկտար տարածք և մի շարք շինություններ։ Հազարավոր մարդիկ ստիպված լքել են իրենց տները։ Ստեղծված ծայրահեղ ճգնաժամային իրավիճակի ֆոնին Վաշինգտոնի նահանգապետը ամբողջ նահանգում արտակարգ դրություն է հայտարարել։ Սերբիայի Պրախովո քաղաքի մոտակայքում աննախադեպ շոգի և երաշտի պատճառով Դանուբ գետում ջրի մակարդակի ռեկորդային նվազման հետևանքով Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին խորտակված գերմանական նավատորմի մնացորդներ են ի հայտ եկել։ Խոսքը շուրջ 200 ռազմանավի և օժանդակ նավերի մասին է, որոնք 1944 թվականին միտումնավոր խորտակվել էին Կարմիր բանակի առաջխաղացումը և գետով նավարկությունը խոչընդոտելու նպատակով։ Ժանգոտած այս նավաբեկությունները լուրջ վտանգ են ներկայացնում նավարկության համար։ Դրանք ոչ միայն նեղացրել են գետի նավարկելի հատվածը, այլև պարունակում են չպայթած զինամթերքի մեծ պաշարներ։ Սերբիան և Եվրամիությունը ծրագիր են սկսել, որի շրջանակում նախատեսվում է մինչև 2028 թվականը գետից անվտանգ հեռացնել նավարկությանը խանգարող առավել վտանգավոր 21 նավ։